Շենգավիթ վարչական շրջանի դպրոցներում ուսուցիչներից անօրինական պահումներ չեն կատարվում, քանի որ իրենք չեն հրաժարվում կենսաթոշակային պարտադիր կուտակային համակարգից։ Այսօր այս մասին հայտարարեցին վարչական շրջանի դպրոցի տնօրենները։ Նրանցից 144 դպրոցի տնօրեն Գագիկ Հովանիսյանը վստահեցրեց, քաղաքապետարանից և կրթության գիտության նախարարությունից որևէ հրահանգ կամ ճնշում չկա։ Ո՞վ ասում դա։ Ինչ որ նման բան չեն ասել, մյուսներից։